Առավոտը սկսենք տղուս առաջին գնումով՝ կաթ պատրաստող մեքենա, առանձին unboxing կնկարեմ։ Չէ, ես ամեն առավոտ beauty պրոցեդուրաներ անող բլոգեր չեմ, բայց թուշիկներիս նայեք, խոզուկի դեմք եմ դարձել ու էլ չեմ ուզում կշռվել։ Առավոտը սկսեցինք Սուրբ Պատարագից, այս տարին մեծ նպատակների տարի է ու թող ամեն բան լինի Աստծո կամքով։ Իհարկե չենք մոռանում օրինակելի կնոջ կողմից նվերի մասին, այ ոչ Ուլտրա 2, ինքը շատ էր ուզում, բայց քանի որ իմ ամուսինը աշխարհի ամենաոչ էմոցիոնալ մարդն է, դուք ուղղակի իմացեք, որ ինքը շատ ուրախացել է։ Ապրես։ Իսկ ում համար են այս ծաղիկները։ Անկեղծ խոստովանություն կանեմ։ Հղիության ընթացքում ծննդաբերական վախերիս մեջ հասկացա, որ քեզ կարևոր մարդու ծննդյան օրը պետք է առաջինը իր մայրիկին շնորհավորես ու շնորհակալ լինես այդ տանջանքների միջով անցնելու ու նոր կյանք տալու համար։ Այս ծաղիկները հատուկ սկեսուր մայրիկիս համար են։ Շնորհակալ եմ, մամ ջան, որ 32 տարի առաջ ամուսնուս ունեցել ես հենց ինձ համար։ Շնորհավոր տղայի ծնունդը։ Спасибо, Ապրես, որ спасибо. իրան ունեցել ես իմ համար։ Спасибо, моя Շատ ապրես, дорогая, շատ ապրես, спасибо աղջիկս, за շատ ապրես։ внимание. Сюрприз? За сюрпризом. Спасибо, моя золотая. Спасибо.